Ողջույն է, բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է բանաստեղծ Վիոլետ Գրիգորյանը, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցին հրավերության համար։ Վերջին ամիսներին եւ նույնիսկ տարիներին հայ քաղաքական մտքի սևեռման առարկան հարևանների հետ հարաբերությունների կարգավորման հիմնախնդիրն է եւ այստեղ շատ պայմանականորեն կարող ենք ասել, որ երկու բևեռներ են բաժանում։ Մի կողմից ասում են, որ անհրաժեշտ է դուրս գալ Միշնաբերդի փիլիսոփայությունից, կարգավորել հարևանների հետ հարաբերությունները, որպեսզի չկրկնվի 44-օրյա պատերազմի աղետը, իսկ մյուս կողմից էլ ասում են, որ հենց ընթացքը դեպի խաղաղություն մեզ առաջնորդում է նոր ավելի պատ աղետի եւ անհրաժեշտ է զգուշանալ եւ դրվի ժամանակավորապես փակ մնալ հարևանների համար։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը որ թեմին եք։ Այդ լավ պատրաստված ձևակերպումները, ձևակերպումը նորից ասեմ, բայց ամբողջ խնդրահարույցը հենց ձևակերպումն է, այդպես չի քաղաքական ձևակերպումները, ամեն մեկը ունի ավելի բարդ ձևակերպում, ավելի խորացրած, ավելի, բայց եթե ուզում եք այդպես բանանենք, ես գրականությամբ պատասխանեմ, էլի, նախ ստեղծագրություն եմ դասավանդում եւ դրա գլխավոր կանոններից մեկը եւ գրականության արձակի մասին ախոսքս ուրիշ կերպարների ներսից հոգեբանական արդարացում գտնելն է, այսինքն պիտի իրան ներսից ճանաչես եւ կինոյում էլ, այսինքն դերասանը եթե օտարված չի կերպարից, այսինքն օտարման սկզբունքով չի խաղում, ինքը պետք է ներսից վերապրելով իր հոգեբանական պատճառաբանվածությունը տա։ Քաղաքական բանում այդ մի հոգու դեպքում անգամ տենց է գրականության, չէ՞, կերպարի։ Քաղաքական դեպքում այնպես է այդ մտայնությունը, իբր Հայաստանը ոնց որոշի, հայերս ոնց մտածենք, այդպես կլինի։ Ասենք մտածենք, օյ քաղաղություն, օյ չէ, պատերազմ։ Այդպես չի էլի։ Ու նույնիսկ երկու հարևանի հարց չի, դա գլոբալ քաղաքական տարածաշրջանում նոր պարզվեց, թե ինչքան շատ շահեր կային, ինչքան շատ տարբեր նկարտումներ կային, ծրագրեր կային, որ տասնյակ տարիներով գներ են։ Հիմա Հայաստանի մի հատ սենց ասելուց կամ նենց ասելուց չէր փոխվելու։ Չի կարելի հաշվի չառնել, թե ինչ են ուզում կողքի հարևանը, այսինքն մյուս կերպարի խաղացողի, ինչպես քաղաքական դիսկուրսում են ասում, խաղացողի պատճառաբանությունը իր գործողությունները պետք է պատկերացնել։ Հայերը ատում են, նի ատեք էլի, որ տենց եք ասում իրանք էլ բան են անում, տենց չի, ատեք, չատեք, ինչ կապույտ աչքեր ունենաք, սև, չգիտեմ, քրիստոնեության պարծենակ, ոչ մի կապ չունի, իր քաղաքական շահերը շատ հստակ են եւ այդ շահ հանուն այդ շահերը իրագործելու ինքը որոշակի գործողություններ պետք է անի, կապ չունի, թե դու ինչ կանես, դու ընդամենը պետք է քո, այսինքն նախ հասկանաս դիմացինի տարարքի շարժարիցները եւ ըստ դրա քաղաքականություն մշակես։ Դա իսկապես շատ միակողմանի, եւ երևի դրա համար նաեւ հայ արձակն էլ մեղադրեմ, ոչ թե մեղադրեմ, ասեմ պատճառը, որոշ ժամանակ առաջ ասում էի, հայ գրականության մեջ արձակը խնդիր ունի, միաձայնն է, ոչ միշտ, բայց հաճախ միաձայնն է եւ կենտրոնացված է լեզվական բանի վրա, այսինքն կառուցվածքի բարձ սխեմաներ, կառույցներ, հարաբերություններ, այդպես չկան տարբեր սուբյեկտների միջև։ Պատմականորեն թե միայն արդի արձակը, պատմական դե արձակը շատ հին պատմություն չունի, հիմա խորենացու չեմ խոսում, ժամա Չարենցի երկիրնայրին ինչա մի ձայն է էլի, որ բայց այդ մի քիչ ուրիշ է, այդ ինքը նույնիսկ դա սովորական վեբ չի, սովորական մարումը, բայց արձակի այդ բանը, այդ բազմաձայնություն, ոչ թե չկան, կան լավ վեպեր կան այդ օր, բայց շատ հաճախապատահում դա, եւ երևի պոստմոդեռնիզմն էլ դրան նպաստեց վերջին շրջանում, որ այդ սուբյեկտիվությանը մեզ դեռ տվեց, եւ ուրեմն այդ իսկապես խանգարում է մտածել երևի։ Չէ, գիտեք, հասկանալի է, որ բացի մեզից կան շատ ավելի ազդեցիկ, շատ ավելի զորեղ գործոններ, պարզապես խնդիրն այն է, որ մենք մեր կողմից, մեր վերաբերմունքը, մեր դիրքորոշումը ճշգրտենք, արձանագրենք, որպեսզի ուրիշները մեր փոխարեն չփոշեն, մենք թուրքերի հետ շփվենք, թե չշփվենք, այսինքն մենք մեր դիրքորոշումը ճշգրտենք, թե մենք թե կողմ ենք։ Օքեյ, էլի շփվենք, թե չշփվենք, հարց դրված չկա, ոչ մի հայ չգիտեմ, որ ասի չշփվենք, այսինքն հանրային խոսք, որ ասի չշփվենք, այդպեսի բան գոյություն չունի։ Ուրեմն այդտեղ էլի հարցը, այսինքն սրելով, որ հայերը որոշում են շփվել թե չշփվել եւ այլն, պատմականորեն այ կարող եմ նայել,
կա երկու դիրքորոշում, այդ երկուսը համադայնը, որ որ առաջացել է անճարակությունից, անզորությունից եւ այլն։ Բոլորովին մի բան է, դու քո ցանկությունները, գաղափարները, դիրքորոշումը ձևակերպում ես ըստ քո տեսլականի, պատկերացրածի, գաղափարների, բոլորովին ուրիշը խեղճությունից եւ անզորությունից, այսպես լավ, արի չգիտեմ ինչ անեմ։ Եթե դու ճունես առաջինը, միշտ երկրորդը ստեղծում է կոնֆորմիստների, պատահապաշտների մի համայնք, հասարակություն, որն ասում է լավ, լավ, ես անեմ, լավ, ես անեմ։ Չես կարող առանց քո ուզած, այսինքն քո ուզածը պետք է իմանաս։ Հիմա ասենք մարդ իր երեխուն բան անում, չի ասում, դե լավ, դու չես կարող ընդունվես այս ինչ տեղը, չես կարող ես սովորես, արի դու ես արա։ Չէ, երեխուտ ունես մեծ նպատակներով բան անի։ Ճիշտ է, որ ասում հիմա սովետի ժամանակ երեխեք ուզում են կոսմոնավտ եզրագնաս դառնան, հիմա չգիտեմ ինչ են ուզում դառնան։ Ընդհանրապես այդ օրինակ մի հատ օրինակ էլ հիշեցի, իմ ազգականներից մեկը փոքր երեխա էր, Ամերիկա գնացին, փոքր է շատ, բայց այստեղ այդ 90-ականների այդ սարսափների միջով անցել էին, ասինքա կոնկրետ հենց Աբովյանի այդ պայթյունը, որ եղավ եւ այլն։ Ու երեխան կակազում էր, ընտանիքն էլ այդ բարդ էմիգրացիոն սիտուացիայի մեջ, այնպես այնպես էր, որ երեխան այնպես հույսեր չկա այնտեղ փոխվի։ Տարիներ անցան, ես տեսա իրան, ամբողջովին բուժվել է, բայց ինչն է հետաքրքիր, ես այնտեղ էի, երբ ինքը նոր գնում էր մանկապարտեզ, հետո դպրոց, ուրեմն դասը նայում եմ, ասում եմ, ես սիրում եմ արևը, ես սիրում եմ, չգիտեմ, կապուտակ երկինքը, բլա բլա բլա, վերջում I'm so special, ես առանձնահատուկ եմ, այսինքն բան են անում, որ քո ամենասովորական առարկներով անդերս, դու տես քո այդ առանձնահատկության բան գիտակցումը ունենաս, ոչ ոք իր երեխային չի ուզենաս, գիտես, ես այնպես սովորական բան եմ, արի դե խեղճ, բարիշեմ, ես անեմ, այն անեմ, այդպես չենք ուզում մեր երեխաներին դասյարակել, որտեղ գիտենք, որ մեծ ծիրախ պետք է ունենա, մեծ նպատակ պետք է ունենա, երազել կարողանա, բայց այնտեղ մենք ինչ անենք, անճարակությունից եւ խեղճությունից եւ անզորությունից ծնված ռեալ պոլիտիկ էլ չի դա։ Դուք եկաք հայրականության մյուս շատ սրված բանավեճին, մենք սովորական ազգ ենք, թե առանձնահատուկ ազգ ենք։ Այդ իրականը փող կապակցված է։ Այդ սովորական ասման նրա համար, որ դու ասես արի բան անեմ, ոչինչ չուզեմ, շփվեմ, ես անեմ, ոչ դուք ասում եք մի շփվեք, չկա, ոչ ոք չկա, երևակայական բան ասարկած, որ մեկն ասում է չշփվենք, այդպեսի բան չկա քաղաքական։ Բայց դա այդ հայտին բայցի սինդրոմն է, որ ասում են, օրինակ, ասում եմ ես հոմոֆոբ չեմ, բայց ուտը բայցը գնում է առաջին քննման հերքում, հիմա նույն է այստեղ, ես դեմ չեմ հարաբերությունների կարգավորման, բայց ու լիքը հերքող փաստարկներ ա բերում։ Ընդհանրացում չանենք, բայցի տակ կարող է լինել շատ լուրջ տեքստ, կարող է լինել պարզապես պիտակից խուսափելու ինչ է։ Ընդհանրապես պիտակները լավ չեն։ Մեծ ընդհանրացումների տան, որ ասում ենք հոմոֆոբ, ասենք դրա, այսինքն դրա տակ կարող են մտնել մոլորակի վրա միլիոնավոր մարդիկ, միլիոն, չգիտեմ, երբ միլիարդ, միլիոն, քիչ ասեցի, միլիարդավոր, մի 8 միլիարդ է, չէ՞, միլիարդավոր մարդիկ կարող են դրա, ո՞նց կարելի մի բառով ընդհանրացնել։ Օրենքի տեսակետից, որպեսի պաշտպանվի ֆոբիայի, ագրեսիայի զոհ չդառնալու համար, հասկանալի է, որ կարելի է ձևակերպումներ անել, բայց եթե մենք գաղափարական դաշտում ենք բան անում, մենք պետք է հասկանանք մարդու մտավախությունը կամ իր բայցերը ինչ են։ Հիմա ձեր բայցը ֆիքսենք։ Որի դեպքում, որ հայ-թուրքական գործընթացի դեպքում, կներեք, ես ասեմ, որ Հայաստան իմ ամսագրում առաջիններից մեկ եմ եղել, որ ադրբեջանական եւ նաեւ թուրք գրողների հետ հարաբերություններ ունեմ, հրապարակել եմ գործեր, ես բանի հետ շփվելու խնդիր չունեմ ընդհանրապես, ոչ միայն շփվելու, այլև քաղաքական, այսինքն բաց չունեմ, ուղղակի չեմ հասկանում, ինչի պետք է այդ շփման գինը լինի Արցախը տալը։ Ես կարծում եմ, որ եթե Արցախը վերադարձնենք ավելին, նույնիսկ ցեղասպանության ճանաչման հետո փոխհատուցման բան է լինի, այդ վաղ հրաշալի կարող ենք շփվել, այսինքն շփման պայմանն է խնդիրը, ինչու պետք է անդադ զիջող բան լինի, դա ի՞նչ մտածողություն է։ Ես շփման որևէ խնդիր չունեմ։ Մանավանդ ասենք հիմա կոնկրետ անհատների հետ ընդհանրապես շփման բան չունեմ, բայց երբեք չեմ կարող մոռանալ, որ այդ մարդիկ հարկ են վճարում, ոչ թե միայն հայ, այլ բազմաթիվ կոնկրետ Թուրքիայի դեպքում բազմաթիվ ճնշված, ցեղասպանված ժողովրդների հարստության, այդ ամբողջ ռեսուրսների վրա կուտակված հարստությունը դիզել են եւ այդ իշխանությունը, որ այդպես արա, դրան հարկ են վճարում եւ իրանց բողոքը պետք է քաղաքական բան ստանա, ձևակերպում, որպեսզի հնարավոր լինի խոսել։ Դե չէ, հենց մի հատ թուրքա լինի, որ մի քիչ ասենք բարյաց կամ ակամ ասենք բանով, բա ինչ բա դեպք ա եղել, օ, սկսում ենք բանանել, արժանապատվության բան կա էլի։
Եթե ինչ-ի բան իսկապես այո մեծ հզոր երկիրա որ գնում է Ստամբուլ, այ բայ բան ոչ կարելի սրա դեմ խոսել։ Ես ու Մարինե Պետրոսյանն Ստամբուլի փողոցում առաջինն էր, որ գնացինք, ինչեր մա իշմ շատ պատկերավոր բանա, որ Ստեղլալ փողոցում էր, չկա։ Բարձր հայերեն բանավիճում էինք էլի ցեղասպանության թեմայի, որտեղ երբ տեսնում ես այդ ասենք Ստամբուլի եվրոպական մասը, ես ինչ պիտի անի խեղճ Հայաստան այս ուժի դեմ։ Ավելի լավա ոնց որ կպնենք բան անենք, կծվենք այդպես սահուն եւ այլն։ Բայց մանրետ պավորությունը փոխվեց, կարծեմ խուլ բաները գնալու։ Իսկ ես որպես Իրանի, Իրանում ծնված ամրած մարդ, գիտեմ, որ տեղեր այդ կարգի երկր եւ շատ երկրներում, բայց հատկապես այս այդ երկրներում արևելյան, օրինակ Էմիրությունները, չէ, այնտեղ կայ համաշխարհային նշանակության ճարտարապետություն, բան, այսինքն բաներ, որ սարքվել են միակն են աշխարհում, միլիարդներ, որտեղ դե շեյխը տալիս է իր ջեբից անում է իր տունն է, իր երկիրը, բայց միևնույն ժամանակ այնտեղ կան միլիոններով անգրագետ, իսկապես առացիորեն անտառաճանաչ, որովհետև հնարավորությունը չկան խուլ գյուղերում, աղքատության շեմից, չգիտեմ ինչքան ցածր, այսինքն այդ բնակչությունն էլ կա։ Եվ պետք է Ստամբուլյան բաներով, այդ եվրոպական պատկերներով այդպես ահուսարսափի մատնվել, թե դու ինչ կարող ես անես այդ ուժի դեմ։ Անճարակությունից, խեղճությունից ծնվածը չի կարող գաղափարախոսություն լինել, դա միայն կոնֆորմիստ կարող է լինել, որը պահի, ինչ որ մի պահի կարող է պատճառաբանված լինել, իսկ այն ասենք ծիծաղելի կլինի, որ այսօր Հայաստան մեկն ասի թուրուտվան կվերցնենք, հարցակվենք, չէ, ոչ ոք չի ասում։ Ինչ որ պահի այո պետք է հաշվի առնես, բայց եթե երբ դու գաղափարներ ես բան անում, որոնք սերունդների, չգիտեմ, ապագայի համար են, բան դու պետք է դա այդպես այդ ռեալ քոլիտիկով մի անչարա։ Նաև մեր իրականությունը ինչ որ առումով ճամփաբաժան է հիշեցնում, որովհետև մենք այս պայմանակալ մենքը փորձում ենք ճշգրտել իր տեղը մոլորակի վրա, որտեղ է տեղը։ Մենք եվրոպական ենք, թե մենք պետք է գծված լինենք ռուսական իրականությանը, թե նույնիսկ միգուցե մեր տեղը թուրքական աշխարհն է, եւ մենք պետք է ինտեգրված ապրենք այդ աշխարհում։ Այս տեղի ընկալման հարցն է նաեւ հիմա շատ սրված։ Մի քիչ բարդ է ասել հիմա առաջացավ այդ հարցը, հիմա է սրված, որովհետև ասենք վերջերս ես մտածում եմ ժամանակի ընկալումը, բոլորով տարիների ընթացքում շատ է փոխվել, եւ պատերազմի ընթացքում լրիվ փոխվեց, որովհետև մտածում ես 5 դար առաջ, հենց այն 5 դար առաջ ստատուս մերն էր էլի երևի, ասենք որ արդեն մի կես դար ապրել եմ, կես դար ավել եմ ապրել, ու արդեն ժամանակի ընկալումս փոխվել է, պապաս իրանց բան էդ, ու կարծել թե հենց հիմա այդ հարցը սրվեց, այդ վստահ չեմ։ Մանավանդ մենք պրոցեսները չեն ավարտվել, հլը մենք մեջն ենք ու չգիտենք դեպի ուր է գնում, կարող է տենց ասկի թու իզութոզը տել չմնա, ինչ տեղը, այսինք տեղը ջնջվի այնպես, որ իզութոզը տել չմնա, աստված մի արաս է, բայց ինքնության եւ այդ ասենք քո առաքելության այդ ճշգրտումների բանը, ես չեմ կարծում, որ այդ սահմանային իրավիճակներում են ճշգրտում, սահմանային իրավիճակում ուրիշ բաներ են սրվում, ուրիշ կրքեր, բնազդներ են սրվում, այդպես հայտնի բան կա, չէ, որ ասենք տերտերին ասում են, գիշեր որ քննում ես մորուքդ բարձի վրա, թե բարձի տակ, սա գիշեր, ասում ա չեմ հիշում, ես գիշեր ուզում ա հիշի, այնքան ա բանանում ստեղ եմ դնում, թե ստեղ եմ դնում, սա գիշեր չի քննում, ա տենց չի, որ դու կոնկրետ դու գլխավոր հարցերը պետք է բանանես, եւ այդ տեղը ինքնաբերաբար կլինի։ Երկընտրանքն էլ ինձ համար ասկի, ասինքն որտեղից այդ երկընտրանք, արևելյան թե եվրոպական, ասենք ամբողջ այդ, ասինքն այդ դիխոտոմիան տես արեստական մի հատ բան ա եղել, որ օրինակ եվրոկենտրոն մտայնությունը շատ քննադատվեց, չէ, ասենք վերջին ինչ-որ ժամանակներից սկսած եվրոցենտրիկ այդ դիրքը, այդ մտայնությունը։ Ես երբ երեխաներիս դաս եմ տալի, բան եմ Արիստոտելով եմ բանանում, չէ, այսինքն մեր արվեստի բանը Արիստոտելը, բայց միշտ երբեք չեմ մոռանում ասել, որ այս այն մշակույթն է, որի մեջ մենք ենք, այդ ենք սովորել, բայց աշխարհում կան հին չինական աշխարհը, կա Եգիպտոս, Հնդկաստան, որը չգիտենք, որը կարող ավելի հետաքրքիր լինի։ Այո, մենք մշակութային բանով եվրոպական ենք, ու տենց ենք սովորել, դպրոցներում անում այդ ենք սովորել, բայց ես չեմ առնում, որ ես նաև Իրանում եմ բան եղել, որտեղ Իրանում եմ ծնվել, դպրոց գնացել, որտեղ Ալեքսանդր Մակեդոնացու մասին ուրիշ բաներ էին պատմում լրիվ,
ոչ թե առասպելներ այդ ժողովրդական ասկերի մեջ, թե ոնց այդ ապադանան վառ է, գիշերը հարբել են, լակել են, նանարն ասել է գնանք վառենք, ու գնացել են վառել են ապադանան աշխարհի հրաշալիքներից մեկը ասենք, ոչ թե այն կերպարը, որ ստացում են, ոհ, մի բան միացրեց, տարբեր մշակույթները և այլն, այլ ինքը մշակույթներից մեկը բարի տվողներ և դրան գումարած հին պարսկական ասենք բանը այդ մշակույթների և հանդուրժողականության փոխ ինտեգրման այդ բանը ասենք կա իրանական, բայց մենք մեյնստրիմ պատմությունը ենք սովորում, որտեղ այս բաները չկան, ուրեմն ինձ համար այդ երկու բանը չկա, ուրիշ բան որ խնդիրը ինքնության ասենք եթե ուզում ես ասենք տենց մի քիչ կոմերցիոնա ստացվում, որ յունիկ, յուրահատուկ բան պետք է ձևակերպես, ես ինչ եմ, օ, այստեղ արվելյա մի հատ աշխարհ ստեն գան նայեն հիանան, թե մենք եվրոպականն ենք, դժվար է այդ առանձնահատկություններ գտնել, բայց ես գիտեմ, որ այդ կա, ասենք երբ լսել եմ էպոսի երգը, որ մեր իրանահայ Շաքեի ամուսին Արփիարը ճարտարապետ երգում էր, ասենք իր երկի կատարումը լսելով, թե տեսնում որ դա յուրահատուկ բան չի, բայց ուժը չի ունեցել այս պետությունը բան այդ յուրահատկությունը ճանաչելու, այտենց հեշտ չի որ ճանաչես, որտեղ դու սկսում ես ուսումնասիրել, ընդունում ես հայտնի բաներ ընտրած, գրված է ասենք, օ, այս եվրոպականը, օ, այս չգիտեմ ինչ է, եթե դու վերցնում ես պատրաստի ձևակերպումը գաղափար ու դրան այդ ակնոցով սկսում ես նայել, հələ մի հատ ստեղից նայի, մի հատ դու քեզ նայի, ինչ բան ունես, ինչ չեր կան ու տեղից նայի, բայց իսկ մարդու մեջ հավա դժվար է այդ բնորոշումը տալ, օրինակ դուք հրաշալի համատեղում եք ձեր իրանական սկիզբը կամ ձեր եվրոպական ստեղծագործությունը, բայց հիմա ձեր մեջ մենք հետ դժվար է ասել վիոլետի մեջ ինչն է եվրոպական, ինչն է իրանական, այո, որտեղ իրականում էլ տենց է, հետո չեմ ասում այդ գլոբալիզացիայի պատճառով այնց ընխառն բան մշակույթների մասին պատրանք չկա, եւ վտանգը արևելականացման, էկզոտիկացման, այսինքն արևելքի ընկալումը ինքը ի բնե, ասենք սա իր հիմնական ծառայությունը, էկզոտիկացվածը, էկզոտիկացվածը նվաճվելու նպատակով, այսինքն ինքը սարքված է մի աշխարհ, որը ուզում են գրավեն իր մշակույթը, գաղութացված ամբողջությամբ ի սկզբանե, բայց դա գիտություն է կոչվում, ասենք արևելագիտություն, արդեն այդ բառի իմաստը փոխվել է իր աշխատանքից հետո, փոխվել է, որ հոպ դուք բան եք անում, գաղութացնում եք այդ բանը, եւ եթե դու այդ զգացմունքը ունենաս, այսինքն այդ դիրքը, մի քիչ ըստ երևույթին հետաքրքիր ինքնավստահության բան պետք է լինի, կամ տարբեր մշակույթներից, այո, ես տարբեր մշակույթներ եմ կրել, որևէ մեկի համար ոչ ամաչում եմ, ոչ ինձ շատ հպարտանում եմ, ոչ որի մասնա, բայց հենց այդ յուրահատկությունն է հետաքրքիր, բոլորի համար է դա հետաքրքիր, ոչ թե բան, ոչ թե որ դու այդպես իրան նման լինես, ահա, լավ, մի փոքր աշխարհից խոսենք, համաշխարհային մամուլը ահազանգում է, որ մենք կանգնած ենք խոշորագույն բախման վտանգի սպառնալիքի առջև, եւ ամեն օրը փորձագետները սպասում են Ռուսաստան-Ուկրաինա բախմանը, ինչը կարող է հանգեցնել գլոբալ աղետի, իսկ կողմից էլ ասում են, որ այն բախումը չի լինելու, եւ սա ինչ-որ կողմերին իար վախեցնելու ինչ-որ ձեռնարկներ է, դուք ինչա կարծում եք, երրորդ աշխարհամարտի վտանգը տեսնում եք, բացատրեմ ծիծաղած, որտեղ շատ տարօրինակ կլիներ նման հարցինի պատասխան, ես ճպտացից տեղացի, ուղղակի նախապես խոսում ենք մինչև հաղորդումը սկսելը, եւ ես ասացի, որ հուսով դրա մասին չեմ խոսում, որտեղ ոչինչ չեմ կարող ասել, ի՞նչ կարող եմ ասել, հավասարապես, այսինքն նայած ինչ նյութ եմ կարդում, ընդ որում ես ասեմ բոլոր այդ նյութերն են, այդպես պարզունակ այդ բանով գրված չեն, փաստարկներով եւ այլն, բայց ժամանակակից աշխարհի բանն ի՞նչ է, երևի բան մի հատ Ժիժեկի գրքերից մեկում բան կար Իրաքյան պատերազմի մասին էր գրում, որ ասում է, ասենք ի՞նչ է պատերազմի ընկալում ժամանակ, մեկը նստած տելևիզորի դեմը, ասենք Ամերիկայում մի հատ յանկի, ասում է նայում այնտեղ ժուրնալիստը խոսում է, այդտեղ հրավառություն է, ասենք դու ոչ կարող ես ստուգել, ոչ կարող ես ասենք ռեալ այդ իրականության զգացողությունը ունենաս, ոչ մի բան, ասենք հիմա ասենք, որ ասեն սահմանին, նույնիսկ փոքր երկիր Հայաստանը օրերով, ամիսներով վեճ էր գնում, այսքան մետրեն ներսեկի ադրբեջանցիներ թե ես կան, ու դու ասենք ըստ լրատվության, դիրքավորված լրատվության պետք է բան անես, ասենք չես կարող գնաս չափես տեղում, հետաքրքիր բան է, չէ, աշխարհի լուրերի մեծ մասը այդպես մենք անստուգելի են շարքային մարդու կողմից, միակ բանը էտա, որ ինքը կարող է, այսինքն ռեալ կատարվածը, բայց դարձյալ դա տարբեր մեկնաբանություններ ստանում, տարբեր աղբյուրներից փորձի համադրել, հիմա ես նայում եմ տարբեր աղբյուրները համադրում եմ, եւ տեսնում եմ, որ երկու կողմն էլ էտա բանը
Karush çakan եւ տեղեկատվական պատերազմի մասը, որը շատ բնական է պատերազմի։ Սառը պատերազմի հետ դուք ինչ-որ համեմատություններ տեսնում եք։ Երբեմն այո, բայց ամեն համեմատություն կարող է իհարկե, որտեղ լրիվ ուրիշ աշխարհ է։ Այդ ժամանակ պատրանքը կար, որ դրա ավարտը կարող է բերի այդպես նոր, չգիտեմ ինչ, այդ պատրանքը այլևս չկա, հակառակը տեղի ունեցավ։ Այսինքն նախ այդ մրցակցությունը, բևեռային հակադրությունը, սպառազինությունները, կվերջանան միլիարդներ տվում է սպառազինությունների մրցավազքին, օ, հիմա կտարվի, չեղա ոչ մի բան։ Առհասարակ այդ 80-ականների այն ռոմանտիզմը, մշակույթների համերաշխության, չգիտեմ ինչ, որ ըստ երևույթին նաև Վիետնամի պատերազմից հետո էր, ասենք կոնկրետ Ամերիկայում այդ բան լինում, այդ ժամանակներն անցել են, կներեք։ Հիմա շատ ավելի դաժան բախում, նոր աշխարհակարգի բախումներ, բաժանումներ, որոնց մի, ասենք մենք արձագանքի 1% ենք տեսնում, բացարձակ եւ անթափանց խավար է այդ ամբողջ դեմոկրատիայի մասին պատկերացումները, որ կարող ես դու իրավունք ունես տեղեկությունը ստանաս, ու դա համաշխարհային պրոբլեմա, չի տենց բան, չես կարող բան, մարդիկ խաբար չեն ինչա տեղ ունենում, դու չես կարող բանանես, ոչ կարող ես օրինակ ապավինես մի երկրի լրատվով, չեմ որտեղի ամենահայտնի մամուլի օրգանը New York Times-ը ուղղակիորեն ներգրավված էր Իրաքի դեմ պատերազմի, այսինքն ծրագրին, Պենտագոնյան բանիներ, այսինքն իրար պաս տվեցին բան, New York Times-ը վարկաբեկվեց, չէ՞, այտենց, այսինքն դա բացահայտ բան է։ Ֆիլմ նկարեցին ֆրանսիացիների դրա մասին, որ մամուլը ուղղակի բաներ անում, այսինքն իրար պաս տալով Իրաքում եւ դեմոնիզացնում է Ռուսաստանը New York Times-ը։ Այո, բայց հիմա ռուսներն էլ իրանց լրատվությունն ունեն, այնտեղ էլ բնականաբար իրանց քարոշչական բաներն են օգտագործում։ Ուզում եմ ասեմ, այդտեղ մենք ոչինչ չենք կարողան, բայց արդեն սառը դեպքում սարսափելի էր այս ամբողջ բանը, այսինքն գլոբալ առումով գնաճը, այսինքն սարսափներ, գումարած մի հատ էլ տականա այդ պատերազմը։ Ընդ որում ուղղակիորեն Հայաստանի վրա բան կարող է լինել, այսինքն չէ, անհնար է չմտածել, որ այստեղ կարող է եւս մեկ պատերազմ բան լինել, այսինքն օգտվեն առիթից թուրքական դա, որ նույն ծրագրի մաս է, չէ՞, ՆԱՏՕ-ն Ռուսաստանի շուրջ այդ օղակը բանան, չէ՞։ Հիմա արդարու չարդարել չասենք, դիրքորոշում էլ չասենք, որպեսի գոնե դիրքավորվածները մի հատ լսեն։ Այո, ՆԱՏՕ-ն այդ օղակը Ռուսաստանի շուրջ բանը, մենք այդ օղակի մեջ ենք, սեղմվելիքի մեջ ենք Ռուսաստանի կողմից։ Չէ, դրսից, որ սեղմում են, մենք այս եզրին ենք, Թուրքիան էլ այս կողմից սեղմում է, չէ՞, ընդդեմ, ասենք, ռուսական ազդեցության այդ բաների, որ տարբեր տեղեր դրել է։ Ու մենք այդ բան, այն կողմից ասենք Աֆղանստան թալիբները, չէ՞, այդպես շուրջանակի Ղազախստան, Տաջիկստան մտան թալիբները, չէ՞, ասենք սահմաններ, անընդհատ այսպես բան են անում։ Եվ այդ օղակի մեջ ենք մենք, գոնե ինքնապաշտպանական վնասը կարող է, չէ՞, մի քիչ մարդու ուշել, որ ոչ մի լավ բան չի։ Տրամաբանորեն եկանք, ասենք, մյուս հարցին, որ արդեն աշխարհի տրամաբանությունից դուրս է եւ զուտ ներհայկական է։ Հայաստանը ծեր նշած մարտարավերների համատեքստում, ասենք, վերականգնվում է եւ նախապատրաստվում է, որպեսզի կարողանա դրան դիմագրավել։ Դուք վերականգնումը տեսնում եք Հայաստանի վերջին 1.5 տարվա ընթացքում։ Մեր պատերազմից հետո թե պատերազմից հետո։ Ոչ, չեմ տեսնում, բայց տեսնում եմ բնական պրոցեսը, որ ընդ որում ես նորմալ եմ համարում եմ, որ պետք է սուքը գնա, հուսահատությունը, դեպրեսիան գնա եւ այլն, բայց ես պետք է օրինակ հիմա մտածում եմ, ինչ խոսք պետք է ասել, որպեսի առանց մաշկի այս մեզանից շատերը, որ այնքան ոչ թե խոցել, այլ խոցված ենք, հասկանանք, որտեղ ոչ թե մարդիկ տարբեր են անցալու, նույն մարդ օրվա տարբեր պահերի տարբեր ձև անցալու, եթե դու զգում ես, ասես, ոնց որ հույս կա, գլավանաբան ներվայնանում է մարդ, ինչ որ մի պահի կամ տարբեր մարդիկ ասեն, ուզում ես համակերպենք, հաշտվենք, եթե դու սկսես շատ բացասական խոսել, այն մյուսն է ներվայնանում, այն կամ նույն մարդը օրվա ուրիշ մի ժամի, ես համարում եմ, որ բնական է, որ այդ մենք սովորական վիճակում չենք, որ շուտ հնարավոր լինի իշխանապահության պատահություն, հրատապություն առաջվա պես կա, թե համակերպվել ենք։ Մինչև էս իշխանությունը չգնա, բան չի լինի, ոչ մի հույս չի կարդացել, եթե ոչինչ չլինի, զուտ այդ պաուզան, որ մենք կշահենք դաթարը, որ բանակ կշահենք բանակցության համար եւ ռիստարթի բանը, որ կունենանք, եւ հույսը, որ կարտնացնի, մեծ բան կլինի, այսինքն պոզիտիվ մարդիկ կտրամադրվեն պոզիտիվ, որ օքեյ, դա տեսնենք միջև հերթական հիասթափություն, դա անշուշտ առաջին պայմանն է, որ մի, այսինքն դուք որևէ դրականը բացառում եք իշխանության գոյությանը, 100% 100%, եթե նույնիսկ այսքան սխալները կամ ասենք միտումնավորության կամ իրանց մտայնությունը, որ այո Արցախի կարող են, այսինքն ծրագրավորված եւ նախափող պայմանավորված, այդ ամբողջը եթե անգամ հանենք, եթե այսինքն նկատի չառնենք, պարզապես այդ պարտության համար եւ պետք է հեռանային,
որ ամբողջ իրանց այդ բանի բերը ամեն օր չլիներ այս երկրի վրա, մարդիկ ամեն օր կքացեն մի հատ անարժանապատի, մի հատ ասենք այդպես բս փչող, սատող, չգիտես ինչ իշխանավորների այդ բաների, որ ամեն օր Ադրբեջանի փաստաբանությունն անում, ամեն օր քո երկիրս ես մի հատ նվաստացնում, չգիտեմ ինչ անում, այսինքն լրիվ թույլ չի տալիս, որ սեփական շահի գիտակցություն ունենա։ Հայաստանցիների 54%-ը զերո չէր համաձայնվել։ Այդքան գնացել անտրության, թե ես վստահ չեմ, որ այսօր նույն պատկերը կլինի, ես վստահ եմ, որ այդ մի մասը, հստակ ասեմ, մի մասը շահառուներ են, որոնք ուղղակի իմ պատկերացրածից ավելին են, կոնկրետ, ասենք, ես հետազոտություններ եմ անցկացնում, թվում է, թե ոչ մի առնչություն չի, բայց այ իրա բաժանաղի չգիտեմ ինչի, այդտենց ինչ-որ թելով կապված է։ Երկրորդ իմացա աղանդավորներ, որ մտքով ես չեր անցնում, բայց ուղղակի անձնական հետախուզությանս բանով ասեմ, իմ ծանոթների եւ իմ իմացա, որ ամբողջությամբ չեմ ասում ինչ որ խմբի կրոնական կազմակերպությունների հսկայական բանակ, տասնյակ հազարավորներ են դրանք, որոնք ուղղակի լրելիային անքննին բան են անում, պաշտպանում են Նիկոլը պիտի լինի։ Եվ ես ասեմ այդ մարդիկ, որոնք մեկ էլ ասում են թող Ալիևը գա մեզ կոտորի բան, այս նույն, բայց ոչինչի մնա բանը, Նիկոլը, դրանց մեջ կան նաև այդպիսի, դից պետք չի շատ զարմանալ, այսինքն մարդը, որ ասում է Աստվածա որոշի, ես պիտի մեռնեմ, որ գնամ դրախտ, այդպես պատկերացնեն։ Եվ այդպես, այսինքն տարբեր խմբեր, այդ հետազոտությունը, ոչ հետազոտության կարիք ունեցող թեմա, ոչ թե ասենք, ոյ, ոնց կարելի է 54%, պատճառներ կան։ Հասկանալի է։ Յորած շնորհակալ եմ, ինչպես միշտ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել։ Հուսով եմ մոտապագայում նորից կհանդիպենք։ Հա, առ ոչ պատերազմական իրավիճակում։ Շնորհակալ եմ։ Այո։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ բանաստեղծ Վիոլետ Գրիգորյանն է, լավ եղեք։